Կենտրոն Ստեփանյան փողոցի օրինակով ուզում եմ ցույց տամ, թե ինչ հետաքրքիր, պրիմիտիվ, բարև ձեզ, ձևով ու ինչ անկազմակերպ ձևով է կազմակերպվում Երևանի քաղաքապետարանի պաշտոնյաների աշխատանքները ընդամենը 100 մետր հատվածի վրա ու ինչքան բացթողումներ։ Նայեք, հիմա այս մեր Ներսոն Ստեփանյան փողոցն է։ Մի հատ հայտ են բացել, որ գան այս հատվածը հնձեն, եկել հնձել են։ Մի հատ հայտ են բացել, որ գան այս հատվածը հնձեն, եկել հնձել են։ Հիմա այսօր մի հատ հայտ են բացել, որ գան այս հատվածը հնձեն։ Այսինքն մարդիկ եկել սա հնձել են, չեն պատկերացրել, որ կարելի է սա էլ հնձել, սա էլ հնձել։ Սրա համար պիտի առանձին հայտ բացես, սրա համար պիտի առանձին հայտ բացես։ Հետո մի հատ այսօր հայտ են բացել, որ գան այս հացենու չոր ճյուղերը հատեն։ Հիմա օրինակ կարող է գան էսի հատեն, այն էս կողքի թեղու չոր ճյուղերը չեն հատի։ Կսպասեն մի հատ էլ սրա համար հայտ բացենք։ Հետո մի հատ աղբահանության ըստ դիտողություն անեմ։ ԵԱՍՄ-ին հայտ էի բացել, որ գան այս հատվածը մաքրեն, եկել մաքրել են ու ինչ են արել ձեր կարծիքով։ Այս հատվածի համար հայտ եմ գրել, որ գան մաքրեն, այստեղ մաքրել են, լցել են աղբը մյուս հատվածը։ Հիմա պիտի մի հատ է հայտ բացեմ, որ ասեմ, եկեք այս հատվածից ձեր աղբը տարեք։ Հետո, նայեք, այստեղ խոտը կես մետր է, այստեղ հնձած է, երկու օր առաջ են հնձել, այնտեղ հնձած է, որովհետև այնտեղ հայտը կար, ստեղի համար չկար։ Այն որ ասենք կանենք այն ամենապրիմիտիվ ձևով աշխատցնում ենք, բայց էլի չգիտեմ ոնց է պետք բացատրել։ Հիմա ստե պատ է, ում համար չի պարզ, որ այս պատը սենց բանով կանաչ հատվածին հավասար գալիս է ու այստեղ պետքա բարձրությունը այս հողի լինի այս մայթին հավասար։ Երբ որ ստեղ քանդել ասֆալտապատել են, այս հատվածը քանդել ասֆալտապատել են, այդ շինաղբը լցել են ստեղ։ Երկու անգամ արդեն հայտ եմ գրել, որ գան այս շինաղբը ծառի տակից տանեն։ Չգիտեմ ոնց է պետք բացատրել, որ սա շինաղբ է։ Արմեն Բեգոյանի ղեկավարած հիմնարկը գրում է, որ գրունտի ձևը այսպիսինն է։ Երևի սենց հատուկ դիզայն է, չէ՞, քանդած բորդյուրներով ու քերած ասֆալտով ծառի տակը ծածկելը բան է։ Նոր լանդշաֆտ դիզայներական լուծում է։ Սա ձեր պատկերացրած գրունտի ձևն է։ Պետք է սա մաքրեք, արդեն երկու անգամ հայտ եմ բացել, երկու անգամ մարդուն ոնց որ էշի տեղ դնեն։ Դե կտանեք ձեր բակերում սենց սիրուն բանով ասֆալտով ծառերի տակը կզարդարեք։ Իսկ մեր բակում սենց գրունտի ձև չի կարա լինի։ Եկեք մաքրեք ու էսենց գազոն սիրուն սարքեք։ Կամ հաջորդը։ Այս էլ մի տարի չկա, որ այս բարձուրները շարել են, ու ստեղ այսենց չգիտես ինչ են արել։ Հիմա սա ոչ կարա կանաչ տարածք աշխատի, ոչ կարա ճանապարհ աշխատի, կամ ստեղով էլ պետքա շարեիք, հող լցնեիք, կամ չգիտեմ, այս նոր բարձուր շարելու իմաստը որն է, էլի, ինչ եք անելու, այսի ինչ ասա։ Կամ այս հատվածը, ահա, մի քիչ է բարձրանամ։ Ու այս հատվածը, հիմա սենց բերել շարել են, իբր սա կանաչ հատվածի տեղն է, չգիտես, ամեն ինչը կամ բերել ստեղ նոր գծանշում են արել, նոր ասֆալտ են արել ու թեքահարթակ չեն արել։ Եվ մի հատ էլ պիտի թեքահարթակի համար փող դուրս գրեն ու թեքահարթակ անեն։ Ամեն ինչը աշխատանքի իմիտացիա ու փողերի մսխում։